Այս պարը ունի 6 պարակալ, որից հիմնականում հաշվում են 2 դեպի աջ գնացող եւ 1-ը ետ դարձող, դրա համար սա պատկանում է 2 գնալ 1 դառնալ պարատեսակին։ 1 աջ գնացող քայլ կցորդ քայլ, երկրորդ աջ գնացող քայլ խաղացող ոտք, 1 ետ դառնալ խաղացող ոտք։ 1 2 գնալ եւ 1 դառնալ։ 1 ցորդ քայլ, 2 խաղացող ոտք եւ 1 դառնալ խաղացող ոտք։ Գյուն պարատեսակի մեջ ձեռքերը բռնում են ուղանկյուն բացվածքով, այսինքն 90 աստիճան, եւ ամբողջ պարի ընթացքում ձեռքերի շարժումները խորհրդանշում են մարդու մարմնի շարժման ուղղությունը, այսինքն աջ գնացող շարժման հետ ձեռքերը մի փոքր թեքվում են աջ, տեղում մնացող կցորդ քայլի ժամանակ ձեռքերը մի փոքր բացվում են դեպի առաջ, բայց մնալով ուղիղ մարդու մարմնի դիմաց. Աջ գնալուց կրկին տեղաշարժում են, թեքվում են դեպի աջ, խաղացող ոտքի ժամանակ ուղիղ մարդու մարմնի դիմացը, ետ դառնալու, այսինքն ձախ գնալու շարժման ժամանակ մի փոքր թեքվում են դեպի ձախ, եւ խաղացող ոտքի ժամանակ նորից ուղիղ բացվում են մարմնի դիմաց։ Մեկ անգամ եւս ամբողջական ցուցադրենք. աջ թեքում ուղիղ, նորից աջ թեքում ուղիղ, եւ մի փոքր դարձանք ձախ եւ ուղիղ։